Մեծարգո վարչապետ, հարգարժան նախագահություն, հարգելի գործընկերներ։ Ավելորդ չի լինի եւս մեկ անգամ դատապարտել այն բառամթերքը, որ հնչում է այս ամբիոնից եւ այն իրողությունները, որ կատարվեցին այս դահլիճում եւ փաստել, որ հայ ժողովուրդը արժանի չէր այս ամեն ինչին ականատեսը լինելուն։ Ուզում եմ դիմել մեր ընդդիմադիր գործընկերներին։ Իրոք դուք չեք հասկացել, որ նման մանիպուլյացիաները իրենց սպառել են օգոստոսի 2-ին արդեն եւ չունեն էֆեկտիվություն։ Դրանց էֆեկտիվությունը 0 է, ինչպես 0 է էֆեկտիվությունը հայրենիքի փրկության շրջանակներում ձեր հնչեցրած լեքսիկոնը։ Դրանց էֆեկտիվությունը 0 է այնպես, ինչպես 0 են ձեր կուսակցական լրատվամիջոցներով ամեն օր այդ թափաշ ջանքերը։ Պետք չի ժողովրդին թերագնահատել։ Ժողովուրդը շատ լավ գիտակցում է ու գիտի ով է դավաճանը իրական։ Եվ իր գնահատականը տալիս է քաղաքագիրտ միջոցով, այն է ընտրություններով։ Ու կարծում եմ մոռացած չեք լինի 2 ամիս առաջ ընդամենը ժողովրդի տված գնահատականը։ Մեզ հայրենիքի փրկության այդ ակցիաների մասին պարոն Ղազինյանը հիշեցրեց, ասում է, մենք եղել ենք հանդուրժող մաքսիմալ այդ օրերին ու ակամայից հիշեցի, եւ ժողովուրդն էլ է հիշում, ոնց էր պարոն Ղազինյանը այդ գնդակահարության բեմադրության ժամանակ ցենց մտելու խանգարում հանդուրժողականություններ ցուցաբերում։ Պարոն Ղազինյանը նաեւ արդեն երկրորդ անգամ այստեղ այս ամբիոնից ասում է, որ ակցիոմ է, որ երկրի իշխանությունն է մեղավոր, երկրում տեղի ունեցող մեղավորությունը նրանն է իրողությունների համար տեղի ունեցող։ Հիմա հարց պարոն Ղազինյանին, ճիշտ է, այստեղ չի, բայց տեսախցիկին դիմեմ։ Պարոն Ղազինյան, արդյոք ձեր ցուցակի առաջին համար հանդիսացող Ռոբերտ Քոչարյանին ասել եք, որ ինքն է մեղավոր եղել երկրում մարտի 1 ունենալու համար, որ ինքն էր մեղավոր հոկտեմբերի 27-ի համար։ Հուսամ մի հարմար առիթին պարոն Ղազինյանը կպատասխանի այս ամբիոնից։ Պարոն Թունյան, պետք չի մեր ընդդիմադիր գործընկերներին խնդրել գալ կոնստրուկտիվ դաշտ, որովհետև նրանք ձեր մեր հորդորներով ու խնդրանքներով չէ, որ առաջնորդվում են։ Նրանք իրենց կուսակցական ղեկավարության ստատուսներով ու զանգերով են առաջնորդվում։ Այ օրինակ ՀԿ-ական հիմա գործող պատգամավորչի նախկին իշխանավոր ամենալուսաճակատ գործիչներից մեկի ստատուսը ընկավ աչքովս, ասում է, գրել էր, որ մեր կողմից կոնստրուկտիվ դաշտ գալը ընդհանրապես մեր կողմից թակարդ է ու պետք է ոչ մի դեպքում իրենց գործընկերները չգան մեր օրակարգ, այլ շարունակեն այնպես, ինչպես իրենց ամենաերիտասարդ տիկինն է վարվում։ Հիմա մի քիչ անկեղծ լինեմ, տիկին Գյուրեղանն էլ այստեղ չէ, կողմ քվեարկություն խնդրելու մասին էր խոսում։ Մենք ձեզ հետ կառուցողական դաշտ գալու պետքություն այնքանով չունենք, որ մեզ ժողովուրդը տվել է այնքան մանդատ, քվե, որ մենք կարող ենք կառավարության ծրագիրը ինքնուրույն հաստատել ու ընդունել առանց ձեզնից քվե խնդրելու։ Մենք կարող ենք ցանկացած օրինագից բերել ու դարձնել օրենք առանց եւս ձեզնից քվե խնդրելու։ Այլ բան է, որ ժողովրդի մի հատված ձեզ տվել է ձայն, ու մենք այստեղ պարտավոր ենք ու ստիպված ենք նաև աշխատել միասին այս դահլիճում, հանձնաժողովներում իրար կողք ենք աշխատելու։ Ու եթե մենք միասնական, կառուցողական աշխատենք, ապա դա իշխան կլինի Հայաստանի Հանրապետությանը եւ հայ ժողովրդին։ Այլ բան է, դուք այստեղ եկել եք աշխատելու համար, թե 1-2 բառ այս ամբիոնից անընդհատ կրկնելով մանդատ բսղելու համար։ Շնորհակալություն։